Անշարժ գույքի կառուցապատման ոլորտում մարտահրավերները բազմաթիվ են, դրանց շրջանակում են գազի, ջրի, էլեկտրաէներգիայի ենթակառուցվածքների ապահովումը, շինարարության թույլտվությունների ստացման ժամկետների վերանայումը. 2020 թվականից մինչ օրս 460 բազմաբնակարան շենքերի եւ համալիրների կառուցապատողներ դիմել են Gazprom Armenia ընկերություն եւ ստացել համապատասխան տեխնիկական պայմաններ իրենց գործունեությունն իրականացնելու համար, ասում է Gazprom Armenia ընկերության գազի բաշխիչ ցանցերի շահագործման եւ սպասարկման բաժնի պետ Արմեն Պերոկլյանն ու հավելում. Ընկերությունը գազաֆիկացման հարցում միայն ելակետային մարմին է հանդիսանում, եթե Gazprom Armenia-ն Երևանում խոշոր ներդրումներ անի եւ նոր կառույց համալիրների ու շենքերի համար գազատարներ կառուցի, ողջ Հայաստանում գազի սակագինը կբարձրանա։ Կառուցապատողը պետք է գտնի լիցենզավորված կազմակերպություն, տեխնիկական պայմանների հիման վրա կազմի նախագծային հաստատթղթեր, որոնք պետք է համաձայնացված լինեն իրավասու բոլոր մարմինների հետ, եւ պետք է գտնի լիցենզավորված այլ կազմակերպություն, որը պիտի կատարի շին հավաքակցման աշխատանքներ։ Երևան քաղաքի գազամատակարարման խնդիրը կառավարության ուշադրության կենտրոնում է, թե ով կվճարի նորակառույց շինությունների գազամատակարարման համար, արդյոք կառուցապատողները պետք է միավորվեն գազատար կառուցեն, թե Gazprom Armenia-ն դա պետք է անի, դեռևս քննարկվում է։ Gazprom Armenia ընկերության հետ քննարկում ենք մոտ ապագայում Երևան քաղաքը անհրաժեշտ ենթակառուցվածքներով համալրելու եւ նոր կառուցվող շենքերում գազի մատակարարումն ապահովելու հարցը, տեղեկացնում է Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը։ Մեր համար կարևոր է, որպեսզի մենք արագացնենք բնակարանային շինարարության տեմպը, որովհետեւ այսօրվա պահանջարկը անհամեմատ ավելի բարձր է, քան այն ծավալը, որ այսօր մեր կառուցապատողները հասնում են իրացնել։ Եվ դա մենք պետք է փորձենք անել նոր ծրագրերի միջոցով, որոնց վերաբերյալ արդեն ակտիվ քննարկումներ են գնում։ Ինչ վերաբերում է անշարժ գույքի թանկացումներին, Վահան Քերոբյանը մեկնաբանում է Հայաստան տեղափոխված մեծ թվով մարդկանց, այդ թվում նաև մարդկանց կենսամակարդակի բարձրացման արդյունքում կտրուկ աճել է անշարժ գույքի նկատմամբ պահանջարկը, որը բերել է անշարժ գույքի գների կտրուկ թանկացման։ Եթե 2-3 տարի առաջ մեզ ասեին, որ Երևանում 1 կարոքսիմետր անշարժ գույքը կարող է Երևանի կենտրոնում կարող միջին արժանա 4-5000 եվրո, մեզ այնպես յուրաքանչյուրը քմծի ծախ կտար, բայց հիմա դա իրականություն է, եւ դա հենց այդ տնտեսական փոփոխությունների արդյունքում է առաջացել։ Թե ինչպես է հնարավոր կարգավորել անշարժ գույքի թանկացումները, նախարարը նշում է, անշարժ գույքի գները, ինչպես եւ մյուս բոլոր գները, կարգավորվում են ազատ շուկայում, պահանջարկի եւ առաջարկի արդյունքում։ Կառուցապատողների հայկական ասոցիացիայի խորհրդի անդամ Վահե Պետրոսյանն էլ հավելում է, անշարժ գույքի թանկացումների վրա ազդել են եւ գլոբալ թանկացումները, եւ դրամի արժեվորումը դոլարի նկատմամբ, եւ պահանջարկը։ Մենք կանխատեսում ենք, որ եկամտային հարկի վերադարձի ծրագիրը ավարտվելուն պես շինարարումը կսկսի աստիճանաբար հանգել, որովհետև եկամտային հարկի վերադարձի ծրագիրը դա էական խթան է, այսօր վաճառվող բնակարանների երևի 3/4-ը նմանատիպ ծրագրի այդ ծրագրի պատճառով է լինում, եւ դրա դադարման պես անմիջապես վաճառքի տեմպերը կսկսեն աստիճանաբար հանգել։ Եվ ստակում գները երևի վաճառքի տեմպերը, երբ որ սկսում են նվազել, բնականաբար իր հետևից հաջորդ էֆեկտը գների անկումն է։ Չնայած անշարժ գույքի թանկացումներին, կառուցապատողների հայկական ասոցիացիայի խորհրդի անդամը վստահեցնում է, անգամ ամսական 500 000 դրամ եկամուտ ունեցող ընտանիքը այսօր կարող է իրեն թույլ տալ բնակարան գնել։ Սեյսմիկ ռիսկերից խոսելով, Վահե Պետրոսյանը նշում է, խնդիրը հին բնակֆոնդն է, որը պետք է նորացվի։ Դա պետք է մեր կարծիքով արվի պետական քաղաքականությունը այնպես փոխելու ճանապարհով, որ շահեկան դարձնի մասնավորները, որպեսզի մտնեն ռենովացիոն ծրագրերի մեջ, այսինքն հարկազատում, եկամտային հարկի վերադարձ, նմանատիպ գործիքակազմով աստիճանաբար նպաստեն նրան, որպեսզի բիզնեսանող սուբյեկտներին, հարյուրավոր կառուցապատողներին ձեռնը տու լինի, որպեսզի իրանք շենքը քանդեն, տեղը նորը սարքեն։ Քաղաքաշինության կոմիտեի նախագահի խորհրդական Արտավազ Թարխանյանն էլ ընդգծում է, որ կառուցապատողների հայկական ասոցիացիան, քաղաքաշինության կոմիտեն, Էկոնոմիկայի նախարարությունն ու մի շարք այլ գերատեսչություններ 2022 թվականի ընթացքում ակտիվ աշխատանքներ են վարել կառուցապատման քաղաքաշինության ոլորտում եւ բավական ձեռքբերումներ ունեն։ Ինչ վերաբերում է սեյսմիկ ռիսկերին, Արտավազ Թարխանյանն ընդգծում է, 2021 թվականին ուժի մեջ է մտել սեյսմակայուն շինարարության նոր նորմը, որը էականորեն ավելի խիստ պահանջներ է ներկայացնում շինարարական կոնստրուկցիաների նկատմամբ։ Եվ
Իհարկե, բոլոր նմանատիպ փոփոխությունները տարածաշրջանում, ինչպես նաև այս վերջին երկրաշարժներից բխող հետևությունները արձանագրվելու են և հետագայում տեղ են գտնելու, կարծում եմ, թե գիտական ուսումնասիրություններում և ապա նորմատիվատեխնիկական փաստաթղթերում։